Լավրովը վերջդրեց հ հա, ռուսական հարաբերություններիին։ Լավրովի այցառությունները վերջդրեցին Ռուսաստանին Հայաստանում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը մայիսի 5-ից 6-ը գտնվում էր Երևանում, իսկ մայիսի 10-ից 11-ը՝ Կայսելի-Բաքու։ Երևանում նրան այնպես չդիմավորեցին, ինչպես կդիմավորեին Փրկիչներին։ Արսոնան օնգրադա фլեշմուբը, հադրուցիների եւ ազգային ժողովրդավարական բևերի կոշտ բողոքի ակցիաները ակնհայտորեն այն չէին, ինչ ակնկալում էր տեսնել Լավրովը իր նախապատմական հայրենիքում։ Սակայն Բաքվում էլ նրան լավ չեն ընդունում։ Լկվացի ղարխավիճակը հենց Լավրովի գործունեության արդյունքն է։ 44 օրյա պատերազմից 6 ամիս անց հայերը վարձ պատկերացնում են ռուսների դերը։ Մոսկվայի կացնային փիառը վաղուց չի աշխատում եւ նույնիսկ ռուսոֆիլները արդեն ասելու բան չունեն Արցախի փողոցներում գրեթե չկան ռուս խաղապահներ եւ եթե հետ պատերազմի առաջին օրերին նրանց համտե վերաբերմունքը բալիացակամ էր ապա հիմա խաղապահները լուր դժգողություն են ձգում եւ փորձում են շատ չերեվալ մարդկանց աճկերին Անցած 6 ամիսները Ռուսաստանը օգտագործել է ոչ միայն Արցախը Հայաստանից փոկելու, այլ նաև հայերի աճքին ինքնզինքը վարկաբեկելու համար։ Սերգեյ Լավրովը Երևանում հնչեցրած վերջին հայտարարությունները վերջակետ դրեցին։ Համաշխարհային հայկական հատվածում խոսում են միայն մեկ բանի մասին՝ Լավրովը բացառել է Արցախի կարգավիճակը։ Այժմ Ռուսաստանից սпасելիքներ չկան։ Լավրովի հետ հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արայեվազյանը վերահաստատել է հայկական կողմի դիրքորոշումը, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հերույե կարգավորվ Васильելուց։ Միայն խաղաղ բանակցությունների շնորհիվ կարելի է հասնել համընդհանուր քաղաքական կարգավորման։ Հայ վիառներով բոլոր իրավունքները եւ նման ղեկավարման հիմքում առաջին հերթին պետք է ընկած լինի Արցախի ղեկավիճակի որոշումը այն սահմաններում որտեղ ինգնորոշվել է Արցախի ժողովուրդը ասել է Այվազյանը նա նշել է որ ղեկավարման սկզբունքները մշակվել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից եւ հայկական կոգմը շահագրգռված է Միջազգային հանրության կողմից միշտորթական մանդատով ողջված այդ զewaճապի առավել ամրապնման եւ ակտիվացման մեր։ Վարչապետի աշխատակատար Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ռուսաստանը ավելի քան միューズները շահագրգռված է, որ այս ամենը ինչ պայմանավորվել են Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարները գործնականում իրականացվի։ Ես վստահ եմ, երբ Համանախագահները քոչեն արել ամեն ինչ վերջնական կարգավորել։ Նկատի ունենին այն, ինչ անհրաժեշտ է այս բոլոր հարցերի լուծման համար, - ասել է Լավրովը։ լավրով. Փաստորեն, Լավրովը որպես Մինսկի խմբի համանախագահ երկրի արտաքին գործերի նախարար անտեսում է Մինսկի խմբի ապրիլի 13-ի և մայիսի 5-ի հայտարարությունները, որտեղ խոսվում է ոչ թե երակողում զեվաճապի, այլ ամենաբարձր մակարդակով երկխոսության եւ հայտնի զսգումների մասին Ռուսաստանը շտապում է համատեղ կանք հաստատել Արցախում կառուցելով ռուս ուղաբարի եկեղեցիներ եւ մսկիտներ ակնայում Ստեփանակերտում որเปզի Հայաստանը ԱՄՆ եւ Ֆրանսիան չկարողանան առաջ քաշել իրենց օրակարգը երբ մարտիսից սկսեն զգալ խաղաղ կանքի բոլոր համանفاقումների շրջափակման դրսևորումների վերած մնոկուտները ես կսեն ալկերբ վերաբերվել հարցերին որը այժմ որոշ մեր գործընկերներ փորձում են սրել եւ առաջին պլան բերել Պեպչի հիմա քաղաքականացնել գործընթացը Սպառնալից ասել է ռուս նախարարը Ռուսաստանը մի կողմից ստորագրում է Միջգի խմբի համանախագահների հայտարարությունը իսկ մյուս կողմից նախատում է Հայաստանին քաղաքական հարցերի լուծման անցնելու ծործի եւ ԵՀԿ Մինսկի խմբի մասին խոսելու համար Երևանի ալբանջի մնում կան հայտարել Երակոգը ծովաչապից դուրս գալու մասին եւ պահանջել վերսկսել բանակցությունները Միսկի խմբի շրջանակերում դրա փոխարեն Փաշինյանը հայտարել է Հայաստանը կշարունակի ձեռնարկել բոլոր միջոցները Երակոգի հայտարության մեջ ձեռբերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու եւ կողմերի միջև Երակոգում ծովաչապով ձեվ, կարուցողական երխոստությունն ապահովելու համար Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լաուրովի այիցը կարևոր մոնիտորինգեր հաշվանալու ու թե ինչ դรามատություններ են Հայաստանի հանրության շրջանում ռուսաստանի նկատմամբ։ Ռուսները մտածելու եւ խիստ մտահոգվելու կարիք ունեն։ Նշում է միջ էթնիկ հագամարտությունների փորձագետ Նաևի Հողիկյանը։ Հայաստանում մեծ արագությամբ փորանում են հակառուսական դรามատություններ։ Դրանք հիմնականում իրականացվում են Ուղղային գենտրոնների կողմից լավ մտածված տեխնոլոգիաներով ու կոնկրետ մարդկանց ջանքերով, բայց ապակաս դեր չի խաղում ձնագնդի էֆեկտը, երբ անցյալի մեջ ռուսական քաղաքականության դեմ դրամադրողների թիվը մեծանում է ինքնազնինքյան։ Կարևոր է հասկանալ, թե ով է եղա, որ մեզանում Ռուսաստանի դեմ վատ դրամադրությունների համար։ Կարծում եմ, առաջին հերթին հենց ռուսական իշխանությունը նշում է փոխիկյանը։ Քոչերանի <Kochelani> համազանեցրածն է Ալեևի ասած Զանգեզուրի միջանցքը։ Շուշին ադրբեջանականեր նրա բանակցածով։ Ստեոպա Սաֆարյան։ Factor TV-ի հartzազրույցը քաղաքագետ Ստեոպա Սաֆարյանի հետ։ Պարոն Սաֆարյան, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Երևանում հայտարարեց, որ նոեմբերի 9-ից հետո մեկնարկած գործընթացը պետք չէ քաղաքականացնել։ Նրանք ովքեր առաջարկում են այս խնդիրով զբաղվել եթե եւ հիմա ներկայացվել քաղաքական քննարկումների մեջ գործընթացը գլխիվայր շուրեն տալիս։ Քաղաքական հարցերը ավելի հեշտ են լուծվում, երբ մարդիկ սկսում են նորմալ ապրել։ Իհարկե, Լավրովը Ֆրանսիային եւ ԱՄՆ-ին է քննադատում, որոնք Արցախի կարգավիճակի հարցն են բարձացնում։ Որքան էլ պարոն Լավրովը ճի տվել այն խնդրի անունը, որ մենք խոսում ենք, դուք ճիշտ եք հասկացել։ Մոտավորապես ուզում է ասել, որ Արցախում խաղաղություն է, իրավիճակի կայունացում է գնում։ Պետք չէ խոսել կայունացումը վտանգող այն հարցերի մասին, ինչպիսին է Արցախի ղարթավիճակի որոշակյացումը։ Այս խնդիրը միայն պատերազմից հետո չի, այն կա շատ վաղուց։ Մինսկի խմբի եւ Փակուղու հարցը գրեթե 1 տասնյակի խնդիր է։ Այն պահից սկսած եւ Մինսկի խմբի համանախագահները Նույն Սերժ Սարգսյանի նախագահության պահին ասացին՝ «Մեր Երևակայությունը սպառվել է, ավելին չեն կարող անել, այլոք միայն դուք կարող եք ասել, թե սրանից ինչն ենք ընտրում»։ Իսկ ի՞նչ ծրվեց 2015-2016 թվականին։ Ինչպես Վարչապետ Նիկոլ Փաշինյանն է օրերս ակնարկել ԱԺ ամբյուտի Աստայցյան 2014 թվականի Ամառային լարվածությունը 2016 թվականի ապրիլյան պատերազմը 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմը Մինսկի խմբի դերի դե ֆակտո զրոյության հետևանք էին։ Մեկնարկել էր Ռուսաստանի Հովանու ներգոգտնող Երաքողմ զեվաչապ, քան Մինսկի խումբը ինքն է ճգնաժամեր, բանակցություններ, որպես այդմիսին չեն եղել, այլ իմիտացիա աեղել, որ Մինսկի խումբը ուզում է ինչ որ բան անել այժմ կան խորը ճգնաժամ, որովհետև մի կողմից Ռուսաստանի Դաշնության նախագահը պատերազմի օրերին եւ հետո ասել է, որ ինքը գտնում է Մինսկի հումբը ունի անելիք եւ այդ անելիքը Վլադիմիր Պուտինը շատ անկեղծ կշարադրել է։ Տարածքների վերականգնումն է, այսինքն՝ մի մտածեք։ Խաղաղապահները պետք է լինեն միջազգային, թե ռուս Մի մտածեք Արցախի գարգավիճակի մասին, եւ կգա ժամանակ, մենք այս ամենի մասին կխոսենք։ Միսկի խմբի համանախագահները խնդիր ունեն, երբ հաստատված հրադադարի հայտարարությունը Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի ներկայացուցիչները լրացուցիչ բարձաբանումներ պահանջեցին, որով հետեւ տեսան իրենց ներկայացած վերջին փաստաթուղթը։ Մադրիդյան առաջարկները, որը ներկայացրել են կողմերին, եւ ստորագրել են Պուտինը, Օբաման, Օլանդը, Միャկնե, որ կողմերը համաձայնվեն։ Հիմա ռուսական պլանը իրականացվել է պատերազմով։ Ինենք հասկացրին, ասելով՝ հարգելի Վլադիմիր Պուտին, եթե մենք սա ճանաչում ենք նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, տեսնում ենք Մադրիդյան առաջարկներից եկած բաներ, որ խախտում են այդ փաստաթուղթը, որը դուստորագրել է։ Ինչպես Հոգլանդը ծածայտեց, իրենք անժամանակ պայմանավորվածություն են ունեցել, որ խաղապահները ոչ ռուս են լինելու, ոչ ամերիկացի, ոչ ֆրանսիացի։ Հիմա տեսնում ենք, որ խաղապահները ռուս են բաց 3 համանախագահների ստորագրած առաջարկներում գրված է միջազգային խաղաղապահ։ Հիմա դու այս կետը ելելես դրել նոեմբերի 9-ի հայտարարությունում, կամ մենք պետք է ճանաչենք սա, կամ պետք է վերադառնանք սրան։ Լավրովը դա নেգատիվ ունենալով է ասում, եկեք չքաղաքականացնենք։ Այո, հիմա մյուսը 7 տարածքների հարցը մադրիդյան առաջարկներից հանել ելերենք դրել Երակոգի հայտարարության մեջ։ Եվ ասել Քանի որ Հայաստանը համաձայն վերև որպես պարտվող կողմ այդ մի քանթիրները դուրս եկեր։ 6 գետերից 2 խնդիրը դուրս է եկել։ Բա մնացած խնդիրները ի՞նչ է կանոն։ Տակա 4 կա խնդիր է մնում։ Փահստականների վերադարձ Վլադիմիր Պուտինն ասում է, որเปզի ապա ովենք վերադարձը եկեք վերականգնման ծրագրեր անենք։ Էս մնացածին Ձերք մի տվեք, ոչինչ որ ես հանել եմ այս երկու խնդիրը։ Ինչ է ստացվում։ Ադրբեջանը ու Թուրքիան խաղում են Ռուսաստանի ձեռքով։ Ինչպեսին է գործընթացը Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի տեսանկյունից։ Այո, նրանք պայմանավորվել են, որովհետեւ Ադրբեջանը ասել է Վլադիմիր Պուտինը Միայեն Նիկոլ Փաշինյանի նամակը կիճէ, որ ինքը գամես պաշտպանի, որովհետեւ Վլադիմիր Պուտինը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ համազայն ողը պետք է լինի Ալիևը, այսինքն Նիկոլ Փաշինյանը չէ պատերազմ կազմես նող կողմը։ Նիկոլ Փաշինյանը կարող է համաձայնվել կամ չհամաձայնվել նրան, ինչը պայմանավորվել են Ալիևը եւ Պուտինը։ Ալիևը հոկտեմբերի 16-ին ասել է. Շուշին Շուշինը պետք է ունենա իրենը լինի։ Ալիևը Պուտինին ասել է. ինքը կհամաձայնվի ռուս ղաղապախներին, եթե Շուշինը լտն։ Այն ինչի շուրջ հիմա ընդնում է Ալիևը Զանգեզուրի միջանցք եւալ, դիտենք։ Ռոբերտ Քոչյանի համազանություն տված տարբերակն է, որի մեջ եղել է նաև Շուշիի միջանցքը։ Հենց Ռոբերտ Քոչյանի բանակցած Մեղրիի տարբերակում և Կիվեստյան տարբերակում է եղել է Շուշին ադրբեջանա բնակ եւ ադրբեջանա բնակ Շուշիի համար, այնպեսի միջանցք ինչպեսին հայա բնակ Սեփանակերտին կապող Լաչինի միջանցքն է։ 2000-ական թվականներին Ադրբեջանը դրան չհամազենվեց։ Այնպես չէ։ Այո, հիմա եմ ես դա ասում։ Եթե կարկավիճակը ըստ Վլադիմիր Պուտինի չենք որոշում եւ Վլադիմիր Պուտինը Ղարաբաղի կարկավիճակը հայտազկելով ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ խաղաղապահ ուղարկելու համար սպասում է Ալիևին ամակին, ասեք ինձ, հնցում եմ։ Կարգավիճակը որն է։ Այդ պարագայում ըստ ծեվության փորձելու են Արցախը ինտեգրել Ադրբեջանին։ Դե դրա համար որպես դա նոր ապտերազմ չբերի։ Այո Պետք է այս առումով դնել առաջիկա 5 տարիներին, եթե երաշխավորված խաղաղություն կա։ Միսկի խմբի շրջանակում մնացած միակ հնդրի Արցախի քարքավիճակի որոշման հարցը Հայաստանը դادرել է Պատագազմի հետ։